Քյարամ Սլոյանը այս տարի կդառնար 30 տարեկան։ Ես գիտեմ, որ իրանք կենդանի են։ Ամեն տարի ծնունդը նշում։ Տիկին Նվարդը որդու մասին շատ չի խոսում։ 10 տարի անցել, երբ փորձում է հիշել ու պատմել, բառերը մնում են կոկորդում, աչքերն ակամա լցվում։ Ասում է, ամեն տարի նրա ծննդյան օրը տորթ են գնում, բայց կտրում են առանց մոմերի։ Քյարամ Սլոյանը կապիտան Արմենակ Ուրֆանյանի զինվորն էր։ Քարորյա պատերազմի օրերին նրանք միասին էին Արցախի հյուսիսարևելյան դիրքերում։ Ուրֆանյանը կարողացել էր 2 անգամ հետ մղել թշնամու գրոհը, սակայն ճակատագրական պահին կրակը վերցրել էր իր վրա, հրամայելով զինվորներին նահանջել։ Քյարամ Սլոյանը, Ռոբերտ Աբաջյանը եւ Անդրանիկ Զոհրաբյանը չեն ենթարկվել հրամանին, մնալով դիրքում ու կռվելով մինչև վերջին փամփուշտն ու արյան վերջին կաթիլը։ Արմենը երբեք զինվորների մասին չի պատմել, երբեք չէր խոսում իր զինվորների մասին, տղերքս, բայց որպես զինվորներ ինքը չէր առանձնացնում։ Չգիտեմ, շատ անդավաճան էին, մինչև վերջ կանգնեցին հրամանատարի հետ, մինչև վերջ պայքարեցին, քանի ժամ կռիվ տվեցին, որ այդ Մարտակերտը չհանձնեին։ Տիկին Համեստը պատմում է դրվագներ որդու պատմություններից, թե ինչպես են նշել Քյարամի ծնունդը, դա վերջինն էր։ Արդեն որ հերթափոխը փոխվում է, որ դիրքեր են գնում, այնտեղ չի կարելի էլի խմել կամ ինչ-որ բան, հա։ Տղաս Արմենը Քյարամին ասում է, Քյարամ միշտ կլինի, որ ծնունդը տանենք, նոր գնանք։ Հա, երևի Քյարամը համաձայնում է, դե գնում են քաղցրավենիքա, սոկա եւ այլն, տղաներն են պատմում։ Քյարամից ծնունդը անում են ու նոր բարձրանում են դիրքեր։ Հերոսների հիշատակը ոգեկոչում են տարբեր միջոցառումներով։ Այս մեկն էլ խոնարհման երեկո է, արժևորելու նրանց գործն ու սխրանքը։ Հերոսների պատմությունները ապրող ու ապրեցնող են, սերունդների համար էլ օրինակ, թե ինչպես են սիրում հայրենիքը։ Ալադավթյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։